եկել ենք մեր մարտական ընկերներին վիրավորներին տան ենք Երևան։ Վիրավորներին ենք հոսպիտալներից տանում, հիվանդանոցներից տանում։ Համեմատաբար ինչ վիճակում են այդ վիրավորները։ Լավ, լավ։ Բոլորին լավ բուժօգնություն են ցուցաբերել, բոլորը հանդեպ շատ սիրալի, հոգատար, ծնողի պես։ Դու կամավոր ես։ Այո։ Քանի օր է այստեղ եք։ Սեպտեմբերի 28-ից Ղարաբաղում։ Փոխը չեմ փոխային, չեք իջել։ Չենք իջել մենք, մենք կարիք չունենք դրա։ Որ դիրքում եք եղել, ասեցի։ Աղդամում, հետո Շուշիում։ Շուշի։ Այս սարերը որ տեսնում եք, այդ սարերում ենք եղել։ Շուշից երբ եք իջել։ Ամսի 7-ին։ 7-ին։ Շատ բան եք տեսել, որ մենք չենք տեսել։ Դա բան որ կուզենաք։ Կուզենայինք ոչինչ տեսած չլինեինք։ Գործրել ենք մեր մարտական ընկերներին, գործրել ենք մեր մանկության ընկերներին։ Ունենք ընկերներ մանկության, որ այս պայն իրանց համար ենք եկել այստեղ, որ ինչ որ մատ լուր իմանանք, իմանանք որտեղ են։ Միասին դուս ենք եկել ու Խաչմերուկում բաժանվել ենք իրարից։ Հիմա չեն կարողանում գտնել։ Տեղեկություններ ունեցել ենք որտեղ են, վերջի տեղեկությունը իմացել ենք որտեղ են, բայց չկան, չեն գտնում ոչ մեկին, ոչ մի ցուցակներում չկան։ Քանի որ ստորագրվել է հայտարարությունը եղավ, դուք էջանեք որտեղ էիք։ Շուշում ենք այդ ժամանակ, կոտրվեցինք։ Չեք կարաս բացատրեն ոչ մի ձև, ոչ մի ձև բացատրել չի լինի, որտեվ Շուշին է մեր սիրտն է, մեր Ղարաբաղի սիրտն է, մեր հայ ազգի սիրտն է, չի լինում, էլ չի ստացվում, ոնց ուզում ալնի, ոնց ուզում ենք մտածենք։ Այդ ճիշտ էր մի կոմից, որ կանգնված շատ աղբերներ, շատ երեխեք զովում էին, բայց դե պտի չլներ Շուշին, ուրիշ հա, թող ինչ-որ կակոյտը հողտային, բայց դե ոչ Շուշին, էլ Շուշին այսօր Ղարաբաղում մտնել դուրս գա, սաղ չէր Շուշի, ա մեր եկեղեցիները Շուշիում, որ դաժե նկարը նայում ես, արդեն ուզում ես լացնես, որովհետև հնարավոր չի, թուրքի ձեռը լինի մեր եկեղեցի, ու մենք սաղս լավ էլ հասկանում ենք, թուրքի ինչ կարանի մեր եկեղեցիներում, ոնց որ են բախտեր նարը, բայց մենք թույլ չենք տա դա, որ դա այդում մեր սրբությունն է։ Կարող ենք պահել։ Իհարկե, պրոստը ստացվեց ինձ, որ չեղա ոնց որ մենք ենք ուզում, բայց պահել ենք։ Դավաճանություն է եղել։ Չեն կարա ասենք, բայց դե սաղս էլ գիտենք, որ եղել է։ Ամեն կողմից, թե զինվորի թաժը, թե աֆիցերի եղել է, բայց այդ ոչ մեկին չեն կարա մեղադրենք, որովհետև այսօր ուրիշ բոլորովս։ Այո, ազգովի ենք կրվել այս մարտը։ Բոլորս մի մարդու պես պետք է ստեղ լինենք։ Մեկս մյուսին օգներ, մեկս մյուսին թե ուտի կունք լիներ։ Մենք ունեցել ենք բացակայության այդ մեջքի։ Որ ասում են զենք չկա, սնում չկա, սա սուտա, ամեն ինչ կա, ամեն ինչ, ինչ ուզեք։ Ոչ մի բանի պակաս չենք ունեցել, ոչ մի օր։ Այսինքն մարդու կարիք է եղել։ Իհարկե, մարդիկ էլ ասում են մեզ չեն կանչել, գնք, բայց կանչելով չէ, ոչ մեկից չեն կանչել, ոչ ինձ, ոչ իրան, ոչ մեր ընկերները։ Մենք մեզնով ենք եկել, որ ես կամ։ Ես ամսի 27-ին գնացել եմ Կոմիտաս, ընդեղից չբերեցին, ջոկատներ էին արդեն կազմը, ընդեղից չբերեցին, ամսի 28-ին 8-ից 20 տնից դուս եմ եկել առավոտյան, ու մինչև այսօր գնում գալի ստեղ ենք։ Ընկերներ ենք հողի հանձնել, աղբերների, մեր ազգի, երեխեք է, կարելի ասել, 18-19 տարեկան, շատ երեխեք են կործել, շատ աղբերներ են կործել, հարազատ, մեր ազգին, պրոստ կոտորեցին մեր ազգին, ու պտի ուրեմն սենց պտանենք, ընես պտանենք, որ մեր հայ ազգով բրունց դառնանք, որ մենք հայ ազգով բրունց ենք դառնում, շատ ուժեղ ենք, դավաճաններին պտի հանվի շատ։ Սաղս էլ լավի ենք պատրաստ, որ հաղթանակի, այս դեղ էլի մենք գիտենք, որ հաղթելու ենք, այսի վերջը չի էլի, ծաղել գիտեն, ծաղել իրանց մեջ գիտեն, որ դեն ծաղելու։ Ասում եմ, որ եթե որոշ դեպքերում դավաճանություն չլիներ, վախ չլիներ, այդպես չէր։ Միշտ եղել է, ուղղակի ես անգամ ոնց որ շատ են թերացել, մի քիչ շատ են եղել դավաճանները, շատ չափից, այս դեղ։ Դուք համարյա 49 օր այստեղ եք, փոխարինող չկար, հանգստացել եք, չեք։ Մենք չենք ցանկացել, որ մեզ փոխարինեն, ի վիճակ ենք եղել կանգնելու, կանգնել ենք մինչև վերջ, ոնց։
Վերջին դիրքը ո՞րն է եղել։ Շուշին։ Շուշիում այնպես է եղել, ինչպես նկարագրվում է։ Այո։ Այսինքն Ну, ծանր մարտեր է եղել, դե հիմա չգիտեմ ո՞նց են ներկայացրել, կեսը ուրիշ ձևա ներկայացնում, կեսը լրի ուրիշ ձևա ներկայացնում։ Ես հիմա աշխիս տեսածն ասում, որ պայքարել ենք, մենք ինչքան կարացել ենք, պայքարել ենք մեր հնարավորության սահմանների չափում։ Շուշին հանձնվելա թե հանձնել են ձեր կարծիքով։ Կարայինք պահեինք։ Կարայինք։ Բայց ծաղտը գիտեք ինչ եղավ։ Հրամանատարության սխալն է։ Չեմ կարող ասեմ։ 18 տարեկան, 19 տարեկան հերոսները նրանք էին։ Որ մենք մտածում ենք, եկել ենք մենք իրաց օգնենք, բայց երբ որ հասավ բանը նրան, որ արդեն մարտի մեկնեցինք, հասկացանք, որ իրանք էին մեզ օգնում, ոչ թե մենք իրանց։ Մենք իրանց նայելով շարժվել ենք առաջ, իրանք են մեզ դուխ տվել, իրանք են մեզ ուժ տվել։ Երևանում ասում են, այս մարդու դեմ կռիչի, դրա համար եմ ուզում հասկանալ։ Երևանում շատ բաներ են ասում, Երևանում ով այդպես բան ասում, թողա ես կտանեմ ցույց տամ։ Այդ ասողները որ գային, տեսնեին մարդու հետ կռիվա թե ոչ։ Մարդը մարդու հետ կռիվ էր, ու ունենք մարդում, ունենք եղբայրների, ունենք ընկերների պակաս, որ այդտեղ լինեին, բացականները լրացնեին, մենք այսօր այս հարցը այսպես քննարկելուց չենք լինի։ Մենք այսօր ստեղ ուրախանալուց կլինեինք, նշելուց կլինեինք։ Մեր ոչ մեկի ծնողների արցունքները իզուր չէր լինի։ Դուք էլ եք գալու վիրավորներ տանելու։ Ամեն օր։ Ամեն օր գալու եք։ Ասում եք 53-րդ եք տանել։ Այո։ Նախնական զրույցում ասացիք, որ ջրայր չէ ձեր ընկերը։ Այո։ Հերոսություն է արել։ Այո։ Ինքը համեստորեն լռում է։ Ասեք ինքը ինչ է արել։ Ջրայրը։ Ջրայրը ամենասկզբում, որ եկել է Ղարաբաղ, այն սնունդը, որը որ հասել է Երևանից Ղարաբաղ, այդ սնունդը պետք է բաշխվեր սահմաններով։ Ջրերը կոնկրետ մեր սահման, մեր այդ ջոկը, որտեղ որ եղել է, այդտեղ ուտելիք էր հասցնում, սիգարետ էր հասցնում, գազ էր հասցնում, ամեն ինչ, այն ինչը որ մեզի հարկավոր էր այդ պահին։ Ուղղակի այն, որ զանգեինք, ասենք, ախպերս, մեզ այս բանն է պետք, մաքսիմ 20 րոպե հետո էր։ Իսկ այդ ճանապարհը, որ ինքը եկել է հասել է, այն որ մարդիկ չէին գալի, որովհետև այդտեղ միշտ հրետանակոծություններ էր, միշտ մարդ ընչում էին, այդտեղ մարդավարություն չի եղել մարդը մարդու դիմաց, բայց միշտ եղել է հրետանակոծություններ։ Մեքենան տենում էին, ավելի շատ են հրետանակոծում, բայց այս մարդը մի վարկյան չի սպասել, մի վարկյան չի կանգնել, մի վարկյան շուտ փորձել է հասնի մեզ, որ մեզի օգնի։ Ու այտենց Շուշիի այդ երկանքով ինքը այդ մարտավարության ժամանակ բարձացե վերև իջե, բարձացե վերև իջե, իսկ այդ ժամանակ ոչ թե արդեն հրետանակոծություններ էր, այ մարտեր էր, մարդը մարդու դիմաց, մարդը մարդու հետ։ Իր մեքենան բարձանում էր, 1000 տեղից կրակում էին վրան։ Ես մարդը իր կյանքի մասին մոռացել էր, ուղղակի ուզում էր շուտ հասցներ վիրավորներին, հիվանդանոցներ, որ այդ երեխեքը հասցնեն իրանց տներ։ Հասցրել է հիվանդանոցներ, հիմա էլ հասցնում է իրանց տներ։ Բան հերոշում։ Աբիշնի ոնց որ սաղասել եմ, ես կարեցել եմ ես անեմ, այդ եմ արել, մեկս այդ արել, մեկս այդ արել, մեկս մեկովս, հերոսը բաբշե ստեղ բան չկա։ Ծաղել իմ ծնողն է, ես փորձել եմ, ու որ տարել եմ, այսօր դուցամ ծաղին է զանգում եմ, ծնողներին չեմ էլ ճանաչում, որ հիվանդանց որ տարել եմ, բժիշկներ հետ կապ ունեմ, զանգում եմ, հարցնում եմ ոնց են, թող ամեն ինչ լավ լինի, վերականգնեն Սովյանց առողջությանը, արդեն դաշտ բարձ կլինի։ Դուք ամուսնացած եք։ Ոչ։ Հիմա քանի երեխա եք ունենալ։ 4։ Իմ նպատակն է դա։ 3 տղա, մի աղջիկ։ Որ մեր ազգը հարուստ լինի երեխաներով, տղաներով։ Աղջիկները մեր քուրերն են, դա բավական խոշ չկա։ Սաղ բոլոր մեր աղջիկներին, մեր մայրերին, մեր կին արմատներին, մեր հայ ազգին։ Սաղից մենք գոհ շնորհակալ ենք ամեն ինչով։ Այն որ հասարակ բան մեր մայրերը ճաշն է, թե լցել են ամանների մեջ, մեզ ուղարկել են պոստերը, որ մենք ելեն գիտենք, այսինքն որ տնական ճաշ է, էլի։ Բայց չենք իմացել, որ մեր ծնողն են։ Հա, բայց չեն իմացել, մենք մեր ես վերջից ենք իմացել, որ մերս ասում, մենք ենք գնացել, եթե շորը մենք ենք կարել։
Ամեն ինչ լավ է, ոչ։ Կյանքը ամեն ինչ էլ նման։ Քանի երեխա եք ունենում։ 3։ Մի աղջիկ, 2 տղա։ Որ աղջիկաս կյանքը ուտեն։ Ուտեսեք, խոստացել եք, է՞։ Անպայման։ Yeah.